Հուլիսի 6-ին ոստիկանության Ախուրյանի բաժնի դիմաց բացվեցին Արցախյան 44-օրյա պատերազմում զոհված ոստիկանների հիշատակը հավերժացնող Խաչքարուց հայտաղբյուր։ Ներկային զոհված ոստիկանների ընտանիքի անդամները, հարազատները, Շիրակի մարզպետ Հովհանես Հարությունյանը, ոստիկանության Շիրակի մարզային վարչության պետ Արամ Ղազարյանը, Շիրակի մարզի դատախազ Գուրգեն Գրիգորյանը, Շիրակի մարզային քնչական վարչության պետ Աղասի Իսահակյանը, ոստիկանության տարածքային բաժինների ղեկավար կազմը։ Տեղի ունեցավ Խաչքարի օծման արարողություն։ Ոստիկանության Շիրակի մարզային վարչությունից եւ ենթակա ստորաբաժանումներից 44-օրյա պատերազմում զոհվեց 13 ոստիկան եւ մինչ օրս անհետ կորած է համարվում մեկը։ Իսկ Ախուրյանի բաժնի ծառայողներից զոհվեց ոստիկանության մայոր Համլետ Մքոյանը։ Փառք հանուն հայրենիքի զոհված բոլոր ոստիկաններին։